Համաձայն կարգի 11-րդ կետի հանրային քննարկման օրվանից 15 օր առաջ համայնքի ղեկավարի կողմից հրապարակվել է հանրային քննարկումների հրավերը։ Սակայն համայնքի ղեկավարի կողմից հրապարակված հրավերին հանրային հատվածից ոչ մի արձական քող չգտնվեց։ Փոխարենը Գյումրու 2018 թվականի գլխավոր ֆինանսական փաստաթղթի վերաբերյալ հանրային քննարկումն անցավ միայն քաղաքապետարանի մի քանի ներկայացուցիչի մասնակցությամբ։ Ափսոս, որ չեն մասնակցում շատ կարևորագույն մեր փաստաթղթի ներկայիս հանրային քննարկման։ Ես ուղղակի ափսոսում եմ, որովհետև ես մտածում եմ, որ կլինի բավականին ակտիվ քննարկում։ Ամեն դեպքում ներկայացվեց գալիք տարվա բյուջեի նկարագիրը։ Ինչ է իրենից ներկայացնելու այդ փաստաթուղթը և ինչ նպատակների է ծառայելու։ Համայնքի բնակչությանը մատուցված ծառայությունների որակի բարձրացմանը, համայնքային ենթակառույցների զարգացմանը, սոցիալապես անապահով խավերի կենցաղային և բնակարանային պայմանների բարելավմանը, մշակութային և մարզական կյանքի աշուժացմանը, ենթակառույցների արդիականացման և պատմամշակութային տարածքի վերականգնման միջոցով զբոսաշրջության համար գրավիչ պայմանների ստեղծման։ Կապիտալ շինարարություն, գովազդ, առևտուր և սպասարկում, համայնքի սոցիալապես անապահով բնակչության սոցիալական վիճակի բարելավում և այլ ծառայություններ։ Սա այն ամենն է, ինչն ընդգրկված է հաջորդ տարվա բյուջեի նախագծում։ Համայնքի բյուջեն կազմելիս հաշվի է առնվել 2018 թվականին պետական բյուջեյում արտացոլված գնաճը, սղաճը և տնտեսական աճի միտումները։ Բյուջեն հավաստի է, հստակ և հավասարակշռված, եկամուտները և ծախսերը հիմնավորված են և հստակ։ Բյուջեն ներկայացնելիս այսպես բնորոշեց քաղաքի գլխավոր ֆինանսիստը։ 2018 թվականի բյուջեի վարչական մասի սեփական եկամուտների աճը 2017 թվականի ճշտված բյուջեի հաշվարկային ցուցանիշների հետ համեմատ կկազմի մոտ 3.7%։ 3,357,033,700 դրամ։ Մոտավորապես այս կան է կազմելու 2018 թվականի բյուջեն, որը թեև չնչին, բայց ենթակա է փոփոխության, կարծում է քաղաքապետարանի ֆինանսական բաժնի պետ Լենա Ջիլավյանը։ Դոտացիան միջև տարեվերջ ստույգ վերջնականապես կճշտվի, թե Գյումրու համայնքին ինչքան է հատկացվում, և մեր կանխատեսվող եկամուտները նույնպես կճշտվեն, նաև ծախսերը։ Բյուջեի ծախսային մասից ավականու հայկական վերածնունդ կուսակցության անդամ Ավետիս Առաքելյանին հետաքրքրեց հատկապես գրասենյակային նյութեր և հագուստ ձեռք բերելու մասին կետը։ Այդ հագուստը մեր, ասենք, թե սանմաքրման աշխատողների բանի համար, դուք տեսել եք, դրած ամից սիրուն լավ հագուստներ եք տալիս, ձեռնոցներ, հագուստներ, գրասենյական… Այն ֆիլմը տեսել եք, որ պատրեցին սաղ շորերը։ Մերոնք չեն պատրում, միշտ թազա է, ամեն տարի արդում ենք, ամեն տարի, հա, կոշիկներից բռնած։ Ըստ կարգի հանրային քննարկումից հետո բյուջեի նախագիծը կներկայացվի ավականու հաստատմանը։ Մարինե Թերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։